Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, առաջիկա շաբաթվա ընթացքում մեր երկիրը հիմնականում գտնվելու է հարավ-արևմտյան տաք հոսանքների ազդեցության գոտում։ Արդեն ձևավորված ջերմային ֆոնում առաջիկա 5 օրերին էական տատանումներ չեն կանխատեսվում։ Հայ հիդրոմետի կանխատեսումների համաձայն լեռնային մարզերում ցերեկային ժամերին սպասվում է հիմնականում 24-ից 27 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում օդի ջերմաստիճանը ցերեկը կտատանվի 32-ից 35 աստիճանի սահմաններում, իսկ հովտային գոտիներում, դրանք են Սյունիքի հովիտները, Արարատյան դաշտը և Երևանը, ցերեկը սպասվում է 35-ից 37 աստիճան տաքություն։ Հուլիսի 20-ին և 21-ին հանրապետության ողջ տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Հուլիսի 22-ից 25-ին հյուսիսային մարզերում, հիմնականում Շիրակ, Լոռի, Տավուշ, առանձին հատվածներում ուշ երեկոյան կդիտվեն երակային բնույթի կարճատև անձրևներ։ Երեկոյան ժամերին Կոտայքի, Արագածոտնի նախալեռնային հատվածներում, Արմավիրում, այդ թվում նաև Երևանում սպասվում է լեռնահովտային քամիների ուժգնացում մինչև 16 մետր վայրկյան արագությամբ։